Եվ հեռացան նրանք Աստծուց և ձուլեցին ոսկեհորդ իրենց համար և երկրպագեցին նրան Աստծո փոխարեն, երկրպագեցին ոսկու այդ ուժին և պատժեց նրան Աստված։ Սա պատերազմից կադրեր չեն, այլ քաջարանի հանքի պայթեցումներն են։ Սակայն սա պատերազմ է ընդդեմ մեր կյանքի իրավունքի և առողջ ապրելակերպի։ Այս թանգարան մտնելիս ակամայից սարսուռ ես ապրում։ Առաջին հայացքից թվում է յուրօրինակ աշխարհ ես ընկել։ Նշան Գրիգորյանն արդեն երկար տարիներ թանգարանի տնօրենն է, որտեղ պահվում են անոմալ ծնունդները։ Ճիշտ այստեղ է գտնվում Սոտքի հանրահայտ երկգլխանի հորթուկը։ Երկու գլխանի սա գառնա։ Պատճառները դեռ ճշտվում են։ Թունավորումները նույնպես բերում է անոմալիաների։ Այդ ինչ տարբերություն է, եթե կենդանին այդ ճանապարհով ստացվում է, ես նույնիսկ բացառում չի բացառում, որ մթնոլորտի թունավորում է կերային բաժին նույնպես բերում անոմալիա։ Իսկ մարդը նույնպես ծնվում է կենդանական ծագում եւ բուսական ծագում սննդամթերքներով։ Նույնպես կառաջանա անոմալիաներ։ Եվ բոլորովին հնարավոր չի շղթել դա։ Ընդհակառակը կարող է գնալ ինչքան որ գնա թունավորում, ինչքան որ գնա մթնոլորտի աղտոտումը, անոմալիաներ կավելանան։ Որտեղ ես աստեն այս 30 տարվա ընթացքում հիշում եմ, վերջի այս 10 տարիների ընթացքում անոմալիաների քանակ ավելի է շատացել։ Որտեղ բազմաթիվ վերել են, տեսեք, այստեղ բերված այս գառները, հորտերը, դա ցույց է տալիս հենց այդ, որ այս վերջի 10 տարվա ընթացքում է բերվել, որ ընդհակառակը ոչ թե պակասում է, ընդհակառակ ավելանում։ Դա կարող են մեխանիկական, ջերմային, քիմիական, բիոլոգիական, զանազան ազդակների ներքո եւ ինչու՞ չէ նաեւ ծանր մետաղների, սիլիկայի թունավորումի, կապարային թունավորումների, վատ հանքերի, բայց այդ հաշվարկը դա կարող են ձեզ տրամադրել էկոլոգները։ Այստեղ նաեւ հակապանի այս կողմերին մոլիբդենը պղինձը շատ է։ Դեռ մենք ունենք ուսումնասիրել ֆիզիոլոգիայի գծով, ինչպես է ազդում օրգանիզմի վրա կոբալտի, մոլիբդենի, պղինձի ավելցուկը։ Իհարկե թունավորումներ է բերում։ Մտերատվությունը ընկնում է բրդի վրա ազդում է։ Մարդն է թունավորվում։ Առաջին հերթին պետք է այդ սոտքի խնկի հանքավայրի օգտագործման համար մտածել մարդու առողջության մասին։ Նոր հետո կենտանի, եթե կենտանին ուշ թունավորում ուշ հիվանդանում, բայց մարդը շատ շուտ։ Երբ որ գնում ենք ծննդատու բժիշկների հետ առաջվում էի ես այնտեղ, շատ խոսակցություններ եմ լսում, որ անոմալ ծնունդներ են այնտեղ շատ մեծ քանակով։ Եվ ես ինքս ինձ վրա եմ վերցնում, երբ որ ես պետքա երեխա ունենայի, գնում էի այնտեղ նույնիսկ զարմանում եմ, ասում եմ ինչու եմ ես ինձ այսքան վատ զգում։ Դե Երևանից գնում եմ այնտեղ մի քանի ամսով մնում եմ։ Որովհետեւ բնությունը լավ, մեր տունը անտառի մեջ էր, դիմացը այգի, գեղեցիկ էր, չնաշխարհիկ բնություն, բայց ես ինձ վատ էի զգում։ Եվ երբ որ ես այնտեղից ուրեմն վերադարձա Երևան, բժիշկներից նայեցին, ասեցին, որ գիտեք, Սիլվա ջան, դե այդպես էլ պետք է լիներ, դուք չգիտեք, որ կոմբինատի ազդեցությունը ինքը միանշանակ է։ Այս ճանապարհը տանում է մի տուն, որտեղ աղքատության և չքավորության մեջ ապրում է մի մանչուկ, ում բաժին է հասել դառը ճակատագիր։
Հենց հղիության առաջորbanից ապրել եմ Ասիսի շրջանում։ 6 ամսական հղի էի, արդեն տեղափոխվեցի Lighthouse 6.5 ամսեկանում։ Իսկ 7.5 ամսեկանում էխո հետազոտության անցա, ես իմացա երեխայի խնդիրը։ Մի քիչ ավելի ուշ իմացա արդեն, որ երեխան գալի երախել ունի 8 ամսական կեսում, ինձ դաժ ասում էին երեխային հղիությունը չեք ընդհատել, ես դեմ էի։ Հետո արդեն Lighthouse-ից ինձ ասացին, մենք ձեր հիվանդ երեխային չենք բերի մեր կենտրոն, քանի որ բերենք աղախնդիրներին։ Երեխայի հիվանդության պատճառների մասին ոչ ոք ոչինչ չգիտին։ Դրա համար մեծ գումարներ են պետք եւ լուրջ հետազոտություններ։ Երեխա մոտ մի ամսից ավելի մնացան պետական։ Ուզում էին տեղափոխել մանկատուն, բայց ես 6 ամսով մինչև իրա հատվեր, ասի չէ, ես կվերցնեմ, կպահեմ, թեկուզ սա ծանր պայմաններում եմ պահում, կատ մի կերպ եմ ճարում իրան, հագուստներ, մի կերպ դժվարությամբ։ Որևէ ոչ մի գումար չեմ ստանում, ոչ մի։ Անդադ սոսկաներ են փոխում, մի սոսկայով ուտում են, շատ ապտեկաներ են մանեկե, չկա այդ սոսկայից մի քիչ ուտելուց այդ պահն է նեղում, հետո անցնում է, չեմ ուտամին ինչ նորմալ, արդեն ծիծաղում ագ։ Երեխայի առատը որ եղել է, ոչ իմ գեների մեջ կա, ես առաջ անգամ եմ լսում, ոչ էլ ամուսնուս գեների մեջ, ոչ մեկիս հետ չկար, մենք ոլոսինք շատ զարմացանք, ու չեմ իմանում պատճառը ինչից է, կան հենց ամջապես մեր կողքն է, ավազանք է կոչվում, որ թափոներ են բերում, ահա որ կեղտոտ ցած բաներ են, չեմ աղբեր կան, հոտեր շատ կա, անցում ես կոմով գնում գասես հոտեր կան։ Քրիստինեն պատկերացում անգամ չունի իրենց տան հարևանությամբ, ինչ թափոնակույտեր են տեղափոխվում։ Միայն մի բան գիտի, այնտեղից շատ ծանր հոտ է գալիս։ Հաճախ նման անոմալիաներ ի հայտ են գալիս ճիշտ այն տեղերում, որտեղ մեծ թափով զարգանում է հանքարդյունաբերությունը, կան թափոնակույտեր, կոչամբարներ։ Անտեսվում են բնապահպանական նորմերը, ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվում։ Ավելին, որպես կանոն, կոչամբարները մնում են մեր պետությանը նվեր։ Դրանց համար վճարվելի գումարի չափը կազմում է ըստ Հայաստանի Հանրապետության օրենսդրության 0 դրամ։ Հայաստանի ամենամեծ կոչամբարը Սյունիքի մարզում է։ Ուղևորվեցինք Սյունիք։ Գյուղ Լեռնաձոր 3-ից 4 կիլոմետր հեռավորություն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից։ Հետաքննությունների շղթան մեզ բերեց այս տատիկի մոտ։ Խիմ լաբորատորիայում, օտեկայում երկու տեղ աշխատացի։ Մոլեդինի Իրան ես էի աշխատում համարյա, ես էի ամբողջ լցնոլ տամանում 18 կիլոներ եմ ձերքից տակին աշխատում։ Լարիվ լցնում էի, բարձում էի, տանում են պոեզա բանաղապան, պոեզա բերում ստեղ ուղարկում Մոսկվա։ Օրինակ 18 կիլոներ եմ ձերքից տակին աշխատում, բայց բոլորն է հիվանդ։ Մի քանի անգամ առնչվել եմ շատ տխուր փաստերի հետ, երբ որ Լեռնաձոր գյուղում ուրեմն ամուսնուս տան վերևի հարևանը ջահել հարս, ուրեմն արգանդի ռակից մահացավ։ Հավանականությամբ ուրեմն խնդիր կա այստեղ, որտեղ կողքի հարևանը էլի մահացել է արգանդի ռակից։ Ամուսնուս տան Սկեսրարիստան, կողքի հարևանը, վերևի հարևանը մահացել է արգանդի ռակից։ Մի թորս է 4 տարի ամուսնացել է, երեխա չունի։ 4 տարի մնացել է Երևանի հիվանդանոցներում։ Տղամարդի կարիերն աշխատում մեր ուժվար ասում, ճիշտ ասում։ Ամոթ տենտացիոց ասում, անգամ են սեռական օրգաններ երայել ազդում է տղամարդկան։ Ամուսինս այնտեղ չի ապրել։ Նրա համար, որտեղ նա սրտանոթային խնդիրներ ուներ եւ այդ խնդիրները շատ սուր արտահայտված էին։ Կեսրարս ուներ սրտանոթային խնդիրներ 2 անգամ ինֆարկտ տա։ Անցյալ տարի մեր գյուղացի մի հարս 9 ամիս պահեց, որ ծննդաբերի
Երեխան նորմալ չէր։ Եվ ինչ արեցին։ Գնացի Երևան մաքրեցի։ Օրինակ մգնում եք տեխնինում, այն քարերը որ գալիս է իրար տան ջարդման process չէ։ Այն process-ի ժամանակ որ քարերը գալիս է, փոշի հոտից մռնում, մնաճանիկի տանում էի, հերու կաղնում խլենային, թունավորում եք։ Հոտից թունավորում, կարիերի ժողորդը, ով ամնացած, շատն էլ մահացած է, գիծես չկա, Աշխատել եմ հակաժանտախտային կայանում, ես շփվել եմ թունավոր նյութերի հետ, եւ այս պատճառով դուրս եմ եկել այդտեղից, որտեղ մեր կանանց, ովքեր որ այդտեղ աշխատում էին, 80%-ը մահացան արգանդի ռակից։ Ուրեմն սա մի տենդենս է, եթե տղամարդկանց մոտ դա արտահայտվում է իմպոտենցիայով, ապա կանանց մոտ դա արտահայտվում է որպես ուրեմն սեռական օրգանների տարբեր հիվանդություն։ Դա կարող է ճկունություն լինել, դա կարող է ռակ լինել։ Հարցեր կան ոչ են բերում։ Բժշկել են գնում, ինչ գնում են, ասում են հա լնելով է, բայց չկա։ Դա մենակ գյուղում թե նաև Քաջարանի։ Չէ, հենց մեր գյուղ։ Ամոչ։ Չէ, ես մեր գյուղի մասին եմ խոսում։ Բնակիչները հավաստում են, տարածված հիվանդություններից են ուռուցքները, չբերությունը, անոմալ ծնունդները, հոդացավերը, մազաթափությունը, սեռական հիվանդությունները։ Մեկի թևը իծն է, ստեղից չկա, թորս, ստեղից մեկևը չկա, իծն է, ինչ ձևի բան ասես, թե դուրս է գալիս արդեն։ Այ մը լեռնաձորի գյուղում տեսած ոնցած է, երեխան ծվալա տիը բան, երեխան ծվալա խոզի դունչով, բազում է, չէ գյուղումը, պա ոնց ասնում։ Խոզի դունչով երեխա Հա, ծնվել։ ամեն ինչն է տեսած է կոմը, մզմոտ եղած է։ Թորս որ ծնվեց, ինձ կանչեցին, մեր հիվանդանոցը Քաջարանի։ Ասին, երեխան վերջացնեք։ Ինձ ձև ասեցին, ասին մեղք ես, դու էլ ես մեղք, հարցտել է մեղք, տղետ է մեղք, վերջ երեխան հետագային քեզ կհայհոյի, ասի ես դենց բան չեմ անի, ես կեղտոտ մարդ չեմ, երեխայի նկարմամ։ Երեխայի ամայ կյանքս կով, բայց ինձ և նույն երեխան մի թևանի ապրում է, ոչինչ սովորում է, ասեք ուզում եմ պրոտեզավորեմ, ինչով գտի պրոտեզավորեմ, չեմ կարա, չունեմ, կոպեկ չունեմ։ 2011 թվականին Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության կողմից արված հետազոտությունների արդյունքը բավականին մտահոգիչ է։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության 2005 թվականի հրապարակված մի զեկույցի Հայաստանը ԱՊՀ երկրների շարքում երկրորդն է եղել Ղրղզստանից հետո։ Բազմաթիվ փորձագետներ անոմալիաների այս բարձր ցուցանիշը բացատրում են շրջակա միջավայրի աղտոտվածության բարձր մակարդակով։ Առողջական խնդիրները հատկապես սուր են արտահայտված երկրի հյուսիսային եւ հարավային շրջաններում, որտեղ եւ կենտրոնացված են հանքարդյունաբերության հիմնական օջախները։ (2009-2010 թվականներին չարորակ նորագոյացություններով ամենաբարձր հիվանդացությունը արձանագրվել է Երևան քաղաքում, այնուհետև Կոտայքի եւ Լոռվա մարզերում, ընդ որում Սյունիքի մարզում ամենացածր ցուցանիշն է։ Թոքի չարորակ նորագոյացություններով ամենաբարձրը ցուցանիշը եղել է Երևանում, այնուհետև Արագածոտնի, Արմավիրի, Լոռվա եւ Շիրակի մարզերում։ Կրծքագեղձի չարորակ նորագոյացություններով ամենաբարձր ցուցանիշը Երևանում է, այնուհետև Կոտայքի եւ Լոռվա մարզերում, ամենացածր ցուցանիշը Սյունիքի մարզում։ Լեկեմիաներով հիվանդացությունը, ուրեմն Կոտայքի մարզում է եղել ամենաբարձրը 2009 թվականին, բարձր է եղել նաև Արարատի մարզում, իսկ 10 թվականին Գեղարքունիքի եւ Բայրեձորի մարզերում։ Սյունիքի Լոռվա մարզերում 9-10 թվականի ցուցանիշները ցածր են միջին հանրապետական ցուցանիշներից։ Կրծքագեղձի չարորակ նորագոյացությունների ամենաբարձր հիվանդացությունը Եղեգնաձոր եւ Ալավերդի քաղաքներում է։ Ստամոքսի չարորակը Եղեգնաձորի եւ Բայ քաղաքում, Մերելածինները Եղեգնաձորում, Կապանում, Ալավերդիում 10 թվականին այն ունեցել է աճի միտում։ Բժիշկ չունի։ Իսկ հիվանդանոցի վիճակը ո՞նց է։ Մի հատ անասնագոմ է։ Անցած տարի ես մտան մի հատ պարկետ չկա։ Մի հատ մաքրություն չկա։ Պալատ ես մտնում, մի հատ բան չկա։ Հիվանդացել է, տարել է։ Մի հատ բարձ չունի, որ դեն եկող խիստակի պարկացնեն գոնե են չոր տափի գետնի վրա։
Եթե չկա, հիվանդանոց չունենք։ 2007 թվականին Արմեն Սաղաթելյանի գլխավորությամբ Քաջարան քաղաքում կատարվել են հետազոտություններ, ուսումնասիրվել է օդը, ջուրը, փոշին, ծանր մետաղների սահմանելի թույլատրելի խտությունները։ Մեր խնդիրներ գտնել հիմնական ռիսկի գործոնները ազգաբնակչության համար։ Շատ համալիր եւ լայնածավալ հետազոտություններ, որը ընդգրկեց եւ հողերը, եւ ջուրը, եւ բուսականությունը, եւ գյուղմթերքը, եւ արդյունքում ստացանք, որ հիմնական խնդիրը իհարկե պոչամբարներն են, որոնք առանց որևէ իրավունքի մտել են գյուղատնտեսական շրջանառության մեջ։ Մեծ քանակով զավթած տարածքներ են այնտեղ, որտեղ պարզապես բնակչությունը աճեցնում է բանջարեղեն, իսկ պոչամբարը դա վտանգավոր թափոններ են։ Մենք հայտնաբերել ենք, որ երեխաների զգալի զանգվածի մոտ ծանր մետաղների խտությունը մազերում գերազանցում է թույլատրելի սահմանային խտությունները, այսպես կոչված կենսաբանական թույլատրելի սահմանը։ 7 տարեկան երեխաների մոտ կատարվել է մազափնջի հետազոտություն, պարզելու ծանր մետաղների առկայությունը։ Ոչ մի պատասխան մեզ չեն տվել։ Անալիզը վերցրել են, տարել են, քաղաքապետարան նայեք, պատասխանը եկել որ երեխայի գլխի վրա ինչ ձևի մետաղ ասես սնդիկ կար։ Այդ պատասխանը փաստաթղթային տեսքով է եկել, թե ուղղակի իրաք Չէ, բանավոր են ասել։ Իրանք մեզ բանավոր են ասել, երևի գրությունը եկել է իրանց մոտ, իրանք մեզ բանավոր են ասել։ Ես հիմա երեխաս ոնց տեղից առողջ մեծացնեմ, կկարամ առողջացնեմ նրան։ Կտրեցին տարան, հետո մեզ չասեցին ինչ կա, ինչ չկա, ինչ եղավ արդյունքը, հաջորդ տարի նորից եկան։ Թե մենք ուզում ենք համեմատենք, ասենք տարեստարի ինչ փոփոխություններ ա լինում։ Անհանգիստ է, զանգեցի այդ բժշկուհուն, ասեցին բոլորի մոտ ինչ որ կա, քոնը համեմատած նորմայի մոտ է, մենակ ինչ որ նիկելն է, բարձր է, դա բոլորի մոտ է արդեն։ Հետո դա էլ ծածկատոփոց արվեց ճիշտն ասած, մանկական բժշկուհուն էի զանգահարել ես։ Իրա մոտ էր տվյալները։ Ասեցին միայն ատամներն է, որ երեխաների մոտ փչանում է, դա էլ տեղանքից է։ Բացատրեցին այնպես, որ ծանր մետաղները, ասենք նստելով օրգանիզմի վրա ճնշում է կալցին եւ կալցի պակասությունից երեխաների մոտ փչանում է ատամները։ Այսինքն օդից է դա թե սննդի։ Այո, օդից է, օդի մեջ ծանր մետաղները շատ է։ Եթե օդում ծանր մետաղը շատ է, դա ուրեմն շատ է եւ ջրում, եւ սննդի մեջ, եւ ամեն ինչում։ Սա խոսում է դրա մասին, որ օրգանիզմը ենթարկված է ծանր մետաղների ազդեցության։ Բայց մենք չենք հետազոտել այդ երեխան ինչով է հիվանդ։ Կարելի է ենթադրել, որ ինքը ունի կամ կունենա շատ լուրջ խնդիրներ։ Ցանկանայի, որ նորից դա կատարվեր, հիմա այդ երեխաները 10 տարեկան են, արդեն 10-11 տարեկան են, եւ կատարվեր նաեւ փոքրերին, եւ մենք իմանայինք ինչպեսին է ազդեցությունը օրգանիզմի վրա եւ ինչ հետևանքներ ունի։ Այստեղ երեխաները շատ հաճախ ունենում են փորացավեր, հոդացավեր, գլխապտույտ, հոգնածություն։ Սնդիկը ես գիտեմ ազդում է ոսկրային հյուսվածքների վրա, եթե սնդիկ կա մազի վրա, կա դա օրգանիզմում։ Դրա համար էլ երեխեքի եւ ատամներն ափչանում եւ ասենք ոսկրային թույլ են կազմվածքները։ Սնդիկը կարող է մարդու օրգանիզմում հայտնվել շնչառական ուղիներով, քանի որ ինքը գոլորշիանում է բավականին հեշտ, գոլորշու ձևով կարող է ներթափանցել մարդու օրգանիզմ եւ հիմնական վնասը սնդիկի այն է, որ ինքը օրգանիզմից դուրս չի գալիս, կուտակում է գնում օրգանիզմում։ Այս տարի ասենք իմ երեխու մոտ եղունգներն էր, կիսվում թափվում էր։ Տարել են բժշկի, տենց վիտամիններ նշանակեցին, էլի ինչ որ բաներ ու իրանք էլ ասեցին։ Ասեցի Քաջարանում եմ ապրում։ Ասես դե դա ձեր օդից է, այդպես ասեց ու ոնց որ քաշվեց խրախ։ Ճիշտ է, վիտամիններ բաներ նշանակեց, ասեց դուրս եկեք ընտեղից։ Նույնիսկ դա ասեց դու հանուն երեխեքի դուրս եկեք ընտեղից։
Դե հիմա ըստ ես ծնող եմ, եթե պետությունը չի մտածում այդ ամենի մասին, արդեն ստիպված ծնողը չէ պիտի չէ ելքեր գտնի իր երեխեքին անում։ Եթե ապացուցվեց, որ իրոք այս մարդու առողջության վատթարացումը կապված է այդ արտադրության հետ, ապա այստեղ կարող է երկու տարբերակ լինել։ Կարող է դրա համար պատասխանատվություն կրել պետությունը, եթե ինքը կարող էր կանխատեսել, որ հավանություն տալով այս արտադրությանը այսպիսի վտանգներ կարող էին լինել, որը համարյա թե բոլոր դեպքերում է, ապա պատասխանատվությունը կրի պետությունը։ Պետությունը պետք է օգնի այդ գյուղացիներին վերականգնելու հողերը։ Պետք է այդպիսի պայմաններ ստեղծել հանքալեռնային կամպանիաների համար, որպեսզի իրանք դադարեցնեն աղտոտել շրջակա միջավայրը։ Իրանց վրա պետք է բարձրանա վերահսկողությունը, իրանց վրա պետք է ավելի խիստ պատժամիջոցներ կիրառվեն, իրանց հետ պետք է պարզապես աշխատել, ցույց տալով իրանց ոչ պատասխանատու սոցիալական քաղաքականությունը։ Պետք է ասել, որ կամպանիաների մեծ մասը արտասահմանյան են եւ ի տարբերություն մեզ արտասահմանում այդ նույն կամպանիաները շատ են վախում վարկաբեկումից։ Միայն 30,000 ես տվել եմ երեխայի ատամներին, ինչի 11 տարեկան երեխուն 30,000 տալիս ես ատամ սարքելու։ 30,000 տվել եմ միկրոէլեմենտների անալիզ եմ արի, քանի որ բժիշկն է պահանջել։ Որտեղ ինչ-որ եղունգների խնդիրներ կար, ասեց եղունգների ատամները դա համարվում են ոսկորային մաս։ Ու ասես տեսնենք ինչ է։ Հետո որ անալիզ արեցին, դե կալցիում եկա մինիմումի վրա, ոնց որ ստալ նորմալ կա մինիմումի վրա, ասեց որ դուք 3 ամիս տեղ եք եղել, դա եկե հասել է մինիմումի վրա։ Հա, մեկ էլ պետքա ձմռան անեք։ Դե ամեն անգամ 30,000-ով հնարավորություն է դա։ Կոչամբարների հարևանությամբ բնակվող մարդիկ պատկերացում անգամ չունեն, ինչպիսի առողջական խնդիրներ կարող են ունենալ, ինչպես պետք է բուժվեն, եւ որ ամենակարևորն է, ով է հոգալու նրանց բուժման ծախսերը։ Կարող են ստանալ եւ բուժում, բայց դա խարցածախում թե ում հաշվեն։ Եթե մենք ունենայինք նորմալ օրենսդրություն, ապա իրանք դատական տարբերացիաներով կապացուցեին, որ պատասխանատու է հանքալեռնային կամպանիան եւ նա պետք է քաշի ամբողջ ծախսը եւ դեռ հատուցի, այսպես կոչենք, վնասը։ Բայց մենք այսօր տենց օրենսդրություն չունենք։ Որպես կանոն, հանքարդյունը հանող կազմակերպությունները հրաժարվում են պատասխանատվություն կրել իրենցից հետո մնացած ծանր մետաղների, թունավոր պոչանքների, մեռյալ գոտիների եւ որ ամենակարևորն է՝ ի հայտ եկած հիվանդությունների համար։ Հիմա շատ լավ է, վերընկալ է Ախթալայի հանքավայրի շահագործումը, հարցը հասնում այն մկնդեղով Կոչամբարի, ասում ես դրա հետ ոչ մի կապ չունեմ, այդ իմը չի։ Չնայած եթե մեջը մի 2 գրամ ոսկի լիներ, տերերը մի 100 հոգի կլինի։ Այս պահի դրությամբ աղտոտվում է ձորագետը։ Արմանիսի ոսկու հանքավայրը շահագործող Սագամար ընկերությունը թափոնները լցնում է հենց գետի մեջ։ Մուտք հանքի տարածք խստի վարգելվում է։ Որևէ տեղեկատվություն այն մասին, ինչ է կատարվում հանքի ներսում, անհնար է ստանալ։ Սագամար ֆաբրիկի տնօրենը միջ շահագործումը հանքի Ստեփանովան թերթի հարցազրույցում նշել է, որ իրանք կիրառելու են ժամանակակից տեխնոլոգիաներ եւ փակ համակարգ է լինելու։ Ոչ մի թափում գործանի չի թափվելու, անգամ ջուրը
մնալու է ներսում։ Մենք բացարձակապես ոչ մի ինֆորմացիա չունենք հանքի վերաբերյալ, որովհետև ինֆորմացիայի վակուում է մեր մոտ ստեղծվել։ Եթե ես չեմ եղել հանքում, եթե իմ մուտքը արգելված է եղել դեպի հանք, ես ոնց կարող եմ ասել, թե որտեղ են թափվում։ Մեր մուտքը հանքը ընդհանրապես արգելված է։ Սա գետի տակնա ձուգը սատկացնում է։ Ձուգը խռիկներով շնչում է, քանի որ մի քանի անգամ, մոտ մի 10 անգամ, եթե ոչ ավել։ Ես ինքս անձամբ եմ տեսել, գետը լրիվ աղտոտվում է։ Ուրեմն շատ կարճ ձևի, մուգ, ասես պղտոր, մեծ քանակությամբ բան է լցվում գետը։ Գետն էլ գնում է սենց, լսվում է Ալավերդով միանում է ձորագետին, ու լրիվ գետը դառնում է անբնակ։ Անդրադառնանք նախկինում ինչպիսի եղանակով է շահագործվել այս կամ այն հանքը։ Եթե համեմատելու լինենք Սովետ Միության ժամանակաշրջանի հետ, Արմեն Սաղաթելյանը հիշում է. Այն ժամանակ պետություններ կարգավորում բոլոր հարաբերությունները եւ պետությունը գիտակցելով, որ կամպանիաները ունեն լուրջ ազդեցություն առողջապահական խնդիրներին, նախչության հատուցում էր այդ ամեն ինչը շատ բարձր սոցիալական վճարներով։ Դուք էլ գիտեք, որ առաջինը շատ ավելի բարձր են աշխատավարձները ի համեմատ։ Երկրորդը բոլոր աշխատողները ունեն հնարավորություն գնալու արձակուրդ առողջարաններ։ Մեր մոտ գործում էր հենց Երևանում հատուկ մի պոլիկլինիկա, մենակ հանքալեռնային ուրեմն արդյունաբերության աշխատակիցների համար։ Այսպես կոչված գիգիենայի եւ պրոֆիլактությունների ինստիտուտը։ Существовали методы определения состояния здоровья. В первую очередь это предварительные до поступления на работу и периодические медицинские осмотры, которые в обязательном порядке должны были проводиться по графику, требуемому при имевшемуся по закону по всему Советскому Союзу. Какие преследовались цели? До поступления на работу обязательно уточнялось состояние здоровья. Больному, проходившему обследование, давали рекомендацию, где он может работать и может он вообще работать или нет. Չգիտեմ, ժամանակային մատ։ Մի էսենց բաներ, նու Մոսկվան թափում էր ստեղ, Հայաստանը թափում էր ստեղ։ Բժիշկ Բաբայանն է գալիս Երևանի։ Ով է Բժիշկ Բաբայանը։ Ես չգիտեմ, Երևանից գալիս էի, մոս քույր ունի հատուկ, քույրի մոտ նստում լրիվ կա այն մոլեդինի աշխատողներին լրիվ ստուգում էի։ Անգամ ինձ էլ ստուգա, տես կոնտրոլույր, հա։ Ստուգածա, ասում է 99%-ը հիվանդ է, 1%-ն առողջ։ Հիմա նե ամբողջ ոտերից ամեն ինձ վրա ազդում է, բայց քիչ է, բանիկս։ Наказывали руководители учреждений, если выявлялась профессиональная патология, так как они со стороны государства наказывались, и это всегда старались это скрыть, и всегда старались, что когда проходили периодические медосмотры и все, чтобы эти больные, они как бы не появлялись. Оформлялся отпуск и все. Кроме всего остального, конечно, мешала цензура. В принципе, профессиональная заболеваемость, она была как бы под большим государственным прессом. Երեխաները ունեին հնարավորություն հանգստանալ ամենալավ ճամբարներում։ Մատակարարումը այդ շրջաններում, այդ գործարանների աշխատողների համար բոլոր սոցիալական խնդիրներով ավելի բարձր էր, քան ցանկացած ուրիշ տեղ։ Սննդամթերքը, որը շատ խնդիրներ էր, մատչելի չէր որոշ տեսակներով, հասարակ խանութներում, այդ շրջաններում հատուկ ստանում էին։ Այսինքն պետությունը շատ բարձր սոցիալական ապահովություններ ապահովում։ Այսօր այդ ամեն ինչը չկա, եթե մարդը հիվանդանում է, լրիվ ընկնում է իր ավսկրի։ Այն բժիշկ որ գալիս է ստուգում, բոլես կատաստով փող է տալիս կոմբինատի դիրեկտորը, ուղարկում։ Ասում է գնա, փողերը վերցրի գնա։ Բա, օրինակ իմ ամուսինս գլխավոր հաշվապարը չէ, անգամ ճիշտը խոսեմ։ Գալիս էին ստուգում, չէ, Իրանեն գործերը։ Էլի
տանում է ռեստորան, բան ուտացնում, խմցնում, գնում է, տենց է, օրենքը։ Բայց այն օթին, այն ճարագատին, այն սերնիստին, այն օպեսբեին հարու տեսակի դեղեր է տալիս։ Անգամ գնում է մանգալո սենց հոտո տալիս լրի քեզ։ Բան ֆոտոս գնում եք եղոր։ Լեռնաձոր գյուղի անմիջապես հարևանությամբ պոչատարը հոսում է դեպի Արծվանիկի պոչամբար։ Այստեղ 5 րոպեից ավել իրականում չես կարող կանգնել։ Գլխապտույտ է առաջանում։ Պատկերը չի փոխանցում գարշահոտությունը, բայց դուք տեսնում եք, անգամ երկաթե ճաղերը քայքայվում են թունավոր թափոնների գոլորշուց։ Նույն մի պրոյեկտ պատրաստում են թեղուտում անել, այս զուգվելի համակարգել, կառուցեն ընդեղ, այս վառած ռեզինի հոտով մի հատ ահռելի լիճ պատրաստեն նաև ընդեղ, իրանց ասած էկոլոգիապես ամենամաքուր պոչամբարն են պատրաստելու, որի ամեն դեպքում պայքարել են և թույլ չտանք։ Խնդրեմ հարգելի թեղուտի բնակիչներ և հարգելի Վալեքսի հանքագործներ ու հանքափորներ ուշադիր նայեք այս գեղատեսիլ երևույթին, ինչը սպասում է նաև թեղուտում, սա ապագա տուրիստական լճակները, գետերն ու արվակներն է լցնելու։ Ես շատ եմ ուզում դառնալ իրավաբան, ամեն թաներն եմ, որ իմ երազանքին հասնեմ։ Ուզում եմ, որ մարդկանց իրավունքները ես պաշտպանեմ։ Ուզում եմ, որ մարդիկ գան իմ մոտ, իրանք ինձ բացատրեն, ես էլ իմ գործը կատարեմ, իրանց օգնեմ։ Ով է պատասխանատվություն կրելու փոքրիկ Անժելայի, Անիի, Աննայի, Մարիի, Տիգրանի կյանքին հասցված վնասների համար։ Այս հարցը դեռ մնում է անպատասխան։